Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու Աննա Հակոբյանը բաժանվել են։ Այս մասին վաղ առավոտյան տեսանյութ է հրապարակել Աննա Հակոբյանը։ Նա փետրվարի 25-ին լքել է կառավարական առանձնատունը։ Հակոբյանը պատմել է, որ ապրելու է վարձով, շարունակելու է աշխատել որպես «Իմ քայլը» հիմնադրամի գործադիր տնօրեն։ Նա ասել է, որ այս 8 տարիների ընթացքում թանկարժեք զարդեր է նվեր ստացել, որոնք հանձնում է պետությանը։ Անդրադարձել է նաև իր հագուստին ու ասել, թե ինքն իր զգեստապահարանի համար գումար չի ծախսել։ Այս տարիներին, ինչպես ինքն է ասում, աճպարարություն է արել տարբեր հարթակներում տարբեր կերպ ներկայանալու համար։ Աննա Հակոբյանն ավելի վաղ էլ էր հայտարարել, որ ավարտվում է իրենց քաղաքացիական ամուսնությունը, սակայն ենթադրվում էր, թե Փաշինյանն ու Հակոբյանը օրինականացնում են իրենց ամուսնությունը։ Աննա Հակոբյանի հայտարարությունից հետո Նիկոլ Փաշինյանը ֆեյսբուքյան գրառում արեց, ըստ էության հաստատելով լուրն ու ներողություն խնդրեց։ Վերջին 30 տարում իմ բոլոր դժվարին օրերին նա եղել է իմ կողքին, եղել է իմ ապավենն ու հենարանը։ Վստահ չեմ, թե ես նրա համար եղել եմ այդպիսին։ Թերևս ավելի շատ դառնություն եմ պատճառել, ինչի համար ներողություն եմ խնդրում, գրել է Փաշինյանը։